Վերջապես բացվեց Պանդորայի արքը և հայտնվեց Սամվել Կարապետյանը արհեստական բանականության միջոցով և հայտարարվեց որպես վարչապետի թեկնածու։ Որքան էլ փորձեն նրա շուրջ ձևավորել ուժեղ ղեկավարի կերպար, այն էլ արհեստական բանականության միջոցով, միևնույնն է, նա չի կարող լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ երկու պարզ հիմքով։ Առաջինը իրավական, դա սահմանադրական արգելքներն են մեր երկրի ղեկավար լինելու նկատմամբ, որի փոփոխման փորձն անգամ կլինի ոտնձգություն մեր ինքնիշխանության և պետականության հանդեպ, երկրորդը դա բարոյական։ Բոլորս գիտենք, որ Սամվել Կարապետյանի գրեթե ողջ ունեցվածքը գտնվում է Հայաստանից դուրս։ Չի կարող Հայաստանի Հանրապետության ղեկավարը ստանալ եկամուտ օտար երկրից և ծառայել իշահ Հայաստանի։ Եթե Սամվել Կարապետյանը այդքան անհանգստացած է Հայաստանի ապագայով, ապա թող բոլոր երկրների ունեցած իր կապիտալը և ողջ ունեցվածքը տեղափոխի Հայաստան։ Արհեստական բանականությամբ ուժեղացած ինչ-որ մի քաղաքական ուժի պնդմամբ Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետը Սամվել Կարապետյանն է։ Սակայն արհեստական բանականությունը թույլ է տվել սխալմունք և մոռացել, որ դեռ 2018 թվականից Հայաստանի Հանրապետությունում նման պնդում կարող է անել միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, և ժողովրդի կամ արտահայտմամբ է, որ ինչ-որ մեկը կարող է ընտրվել մեր երկրի ղեկավար։ Մյուս կողմից, որքան էլ այս ուժը փորձի ներգրավել ամենատարբեր մասնագետներին և իրավաբաններին, որպեսզի մեկնաբանեն Սահմանադրության այս կամ այն նորմը վերոնշյալ անձի վարչապետ ընտրվելու հետ կապված, միևնույնն է, չկա որևէ բարոյական և իրավական հիմք, որպեսզի օտար երկրի քաղաքացին, օտար երկրից մեծ եկամուտներ ստացողը լինի մեր երկրի ղեկավար և կարողանա ապահովել մեր ինքնիշխանությունը և պետականության հարատևումը։ Ինձ շատ հարազատ Նոյեմբերյան համայնքի սիրելի հայրենակիցներ, երեկ տեղեկացա, որ ինչ-որ մեկը ներկայացրել է Նոյեմբերյանի զարգացման ծրագիր, ըստ որի Նոյեմբերյան համայնքը վերածվում է գյուղատնտեսական բիզնես կենտրոնի։ Վստահ եմ, այս քաղաքական ուժի կողմից կիրառվող արհեստական բանականությունը այնքան հնացած է, որ չի տրամադրել տեղեկատվություն, թե վերջին 8 տարիների ընթացքում ինչպիսի աննախադեպ զարգացման փուլ է մտել Նոյեմբերյան համայնքը։ Պետական ֆինանսավորման և համաֆինանսավորման արդյունքում Դեբեդավանից մինչև Ոսկեպար կառուցվել, վերակառուցվել, վերանորոգվել են տասնյակ կիլոմետրերով ճանապարհներ։ Նոյեմբերյանի սահմանամերձ գյուղերում կառուցվում են հարյուրավոր տներ։ Նոյեմբերյան համայնքում կառուցվում, վերակառուցվում, վերանորոգվում են դպրոցներ, մանկապարտեզներ, պոլիկլինիկաներ և այլ հաստատություններ։ Պետական համաֆինանսավորման արդյունքում իրականացվում են ներհամայնքային ամենատարբեր ծրագրեր։ Պետական աջակցության շրջանակներում իրականացվում են գյուղատնտեսական ծրագրեր և շարունակելու են իրականացվել։ Եվ ինչ է սա, եթե ոչ զարգացման ծրագիր։ Եվ ինչ է սա, եթե ոչ նոր աշխատատեղեր։ Եվ ինչ է սա, եթե ոչ միջավայր, որպեսզի գտնվեն բիզնես ներդրողներ, ստեղծեն աշխատատեղեր։ Եվ ինչ է սա, եթե ոչ զարգացող Նոյեմբերյան։ Կարծում եմ, նոր հեծանիվ հնարելու կարիք չկա։ Ջարդում ենք կեղծ թեզերը։ Ձեզ կներկայացնեմ գները Հայաստանում և Վրաստանում։ Առաջինը, որ ես գնեցի, դա ագմենտինն է, հակաբիոտիկ, որը Հայաստանում արժի 4900 դրամ, իսկ Վրաստանում 3700 դրամ։ Աուգմենտինը առողջության ապահովագրության շրջանակներում բժշկի դեղատոմսով տրամադրվող անվճար դեղերի ցանկում է։ Երկրորդ դեղը դա ազիմակն է, էլի հակաբիոտիկ, 2500 դրամ է Հայաստանում, Վրաստանում 1500 դրամ է։ Ազիմակը ևս կգտնեք ապահովագրության շրջանակում տրամադրվող դեղերի ցանկում։ Երրորդ դեղը ֆրոմիլիտ, հակաբիոտիկ, 3800 դրամ Հայաստանում, 2800 դրամ Վրաստանում։ Ինչպես նախորդ երկուսը, ֆրոմիլիտը ևս բժշկի ցուցումով ապահովագրության շրջանակում տրամադրվում է անվճար։ Պարզապես Նարեկ Կարապետյանին խորհուրդ կտամ վրացական շուկան ուսումնասիրելու փոխարեն ուսումնասիրի մեր արմետ հավելվածը։ Առողջ եղեք։ Ջարդենք կեղծ թեզը։
8 տարի ժամանակ ունենաս բարձրացնելու թոշակները ու մատդ մատից չտաս, հայտնվի մի ուժումից վտանգը տեսնես և խուճապահար բարձրացնես թոշակները։ Նվազագույն կենսաթոշակը բարձրացվել է առնվազն մի քանի անգամ։ 2018-ին եղել է 16,000 դրամ, 2019-ին 25,500 դրամ, 2023 թվականին 36,000 դրամ, 2024-ից մեկնարկել է անկանխիկ գործարքներից հետ վճարը, ինչի արդյունքում 36,000 հնարավորություն է տրվել ավելացնելու մինչև 6,000 դրամ, 2026-ի հունվարի 1-ի դրությամբ արդեն իսկ հնարավորություն է տրվել ավելացնել մինչև 10,000 դրամ։ Այժմ ապրիլից կբարձրանա 10,000 դրամով կդառնա 46,000 դրամ։ Գումարած անկանխիկ գործարքներից հետ վճար մինչև 10,000 դրամ։ Նարեկ Կարապետյանին խորհուրդ կտամ Facebook-յան հիմնազուրկ ստատուսներ գրելու փոխարեն ուսումնասիրել կառավարության որոշումները։ Ջարդենք կեղծ թեզը։ Տարածաշրջանում պատերազմ է, իսկ ընդդիմադիր որոշ շրջանակներ մնացել են տարակուսած այն փաստից, որ Հայաստանը դուրս է մնացել աշխարհաքաղաքական կենտրոնների բախման այդ հորձանուտից և դիրքավորվել որպես անկողմնակալ պետություն ի շահ մեր պետականության և ինքնիշխանության հարատևման և տալիս են այդ փաստին ամենաէժանագին որակումները։ Մի պահ պատկերացնենք Հայաստանը արձագանքում էր այդ իրողություններին ի շահ այս կամ այն պետության։ Ինչ կանեին այդ նույն ընդդիմադիր շրջանակները։ Միանգամից կմեղադրեին մեր իշխանություններին Հայաստանը պատերազմի մեջ ներքաշելու և Հայաստանի գոյությունը հարցականի տակ դնելու համար։ Փոխարենը իրենց այս ամորֆ գործելակերպն է ապացույցային բանի, որ հենց իրենք են կողմնակիցը պատերազմի, որ հենց իրենք են կողմնակիցը Հայաստանի ինքնիշխանությունը և պետականությունը այս կամ այն երկրի ոտքերի տակ մատաղանելուն։ Տնտեսագետ Նարեկ Կարապետյանը հայտնի իր հարցազրույցի ժամանակ մաթեմատիկական բոլոր հնարավոր գործողությունները կիրառելով այդպես էլ չկարողացավ ստանալ 5 տարում 300,000 աշխատատեղ։ Սա ապացուցում է, որ իրենց այդ հայտարարությունը նախընտրական սին և մերկապարանոց խոստում է, չհիմնված որևէ տնտեսագիտական հաշվարկների վրա։ Այլապես տնտեսագետ Նարեկ Կարապետյանը մանրակրկտորեն կներկայացներ, թե որ ոլորտում որքան ներդրումով որքան աշխատատեղ կարող են բացել։ Երեկ միասին ականատեսի եղանք մի ցնցող նորության, երբ հայտարարվեց Հայաստան դաշինքի վարչապետի թեկնածու Ռոբերտ Քոչարյանի անունը։ Կարծում եմ անակնկալը կլիներ ստացված, երբ օրինակ վարչապետի թեկնածու առաջադրեին Գառնիկ Դանիելյանին, կամ օրինակ առաջադրեին Գեղամ Մանուկյանին։ Ինչևէ, արդեն իսկ ի պաշտոնե ձևավորվել է 3 ընդդիմադիր քաղաքական բլոկ և ըստ իմ կարծիքի և խորին համոզման կառավարվելով մեկ ուժային կենտրոնից հունիսի 7-ին փորձելու են գրոհել Հայաստանի ինքնիշխանությունը, պետականությունը և ժողովրդավարությունը։ Ավելի քան վստահ եմ, որ մեր ժողովուրդը վաղուց արդեն դուրս է եկել հունական առասպելի Սիզիփոսի կարգավիճակից և թույլ չի տա, որպեսզի այսքան զրկանքների միջոցով ձեռք բերված խաղաղությունը և ինքնիշխանությունը գլորվի դեպի անդնդախոր ձորերը։ Ջարդում ենք կեղծ թեզերը։ Աբովյան քաղաք էր հասել դրոնը, եթե չեք մոռացել։ Ասում եմ, բանը, խեք պրոֆեսիոնալ աշխարհի 5 լավագույն մասնագետներից մեկին բերում։ Դուք քիչ եք արել էսի։ 8 տարվա մեջ միլիարդավոր ձեզ հարկ ենք տվել։ Ինչու չեք արել։ Ակնհայտ է, որ Նարեկ Կարապետյանի հետևյալ հայտարարությունը կրում է մանիպուլյացիոն բնույթ, քանի որ Կոտայքի մարզում անօդաչու թռչող սարք նկատվել է դեռևս 2020 թվականի պատերազմական գործողությունների ժամանակ և որը ոչնչացվել է մեր հակաօդային պաշտպանության միջոցներով։ Եվ հիմա հարցնել, թե ինչու վերջին 8 տարիների կուտակած հարկերով այնպես չեք արել, որ լավ մասնագետներ ներգրավեք, որպեսզի Հայաստանի օդը պաշտպանված լինի, հայ զինվորը պաշտպանված լինի, առնվազն համադրելի չէ 2020 թվականի իրողության հետ։ Նարեկ Կարապետյանը ունի լիարժեք հնարավորություն դիմել պաշտպանության նախարարությանը, այցելել մեր կառուցվող և կառուցված պաշտպանական դիրքեր, ծանոթանալու այնտեղի կարողություններին, թույլատրելի սահմանում ծանոթանալու ձեռք բերված զինտեխնիկային և համոզվելու, թե որքան կարևոր է մեր զինվորի անվտանգությունը մեր համար։ Պես Հայաստանում կան շրջաններ, որ Եվրոպայում ամենալավ արևային զոնաներն են։ A few moments later. Մենք ապրում ենք Ազիայի խորքերը,